Մայր բուհում առաջին անգամ մեկնարկում է ուսուցչական առաջնորդություն, մագիստրոսական ծրագիր է, սա բուհ գործատու յուրահատուկ գործակցություն է։ Ուսանողները դասավանդիր Հայաստանի դիպլոմավորված մասնագետներն են լինելու, որոնք 1.5 տարվա հեռակա ուսուցմամբ մանկավարժի որակավորում կստանան։ Ծրագրի նպատակն է պատրաստել առաջնորդ ուսուցիչներ Հայաստանի Հանրապետության և Արցախի դպրոցների համար, ուսուցիչներ, ովքեր կունենան մասնագիտական կոմպետենցիաներ, ապահովելու կրթական հավասարություն, ինչպես նաև տիրապետելով առաջնորդության մեխանիզմներին իրականացնել փոփոխություն դպրոցներում։ Մշտադիտարկմամբ պարզել են, որ սահմանամերձ շատ դպրոցներում կադրային խնդիր կա, ուսուցիչները ստիպված են լինում նաև այլ առարկա դասավանդել։ Այս ուսուցիչները դասամանդիր Հայաստան հիմնադրամի հետ նախապես պայմանագիր են կնքել և այս պայմանագրի շրջանակներում իրենք պարտավորվում են աշխատել այն դպրոցներում, որտեղ որ կգործուղի դասամանդիր Հայաստանը։ Կեցության ծախսերը, ներառյալ նաև ուսման բարձը, ամեն ինչը դասավանդիր Հայաստանը վերցնում է իր վրա։ Մագիստրոսական ծրագրով դասավանդիր Հայաստանը ամեն տարի 30 դիմորդ կտրամադրի Երևանի պետական համալսարանին, փաստաթղթերի ընդունումը կմեկնարկի սեպտեմբերին, ընդունելությունն էլ կիրականացվի հոկտեմբերին, ընդհանուր մանկավարժությանն առնչվող մեկ քնությամբ։ Իրականացվելու է սովորել աշխատելով մոդելը կամ աշխատանքի վրա հենված ուսուցումը, այսպես ասած work-based learning-ը, և այս ընթացքում բոլոր այն ուսանողները, ովքեր ներգրաված են լինելու այս կրթական ծրագրում, նաև աշխատելու են դպրոցներում և աշխատանքի մեջ են սովորելու։ Դասավանդելու են Երևանի պետական համալսարանի մանկավարժության և կրթության զարգացման կենտրոնի դասավանդիր Հայաստանի մասնագետները, կլինեն նաև հրավիրյալ մեթոդիստներ։ Այս կրթական ծրագրով այստեղ փորձում են ռազմավարական խնդիր լուծել։ Քրիստինե Ոսկանյան, Արտակ Գևորգյան, Լուրեր։